դրան նաև, ուրեմն չորրորդ կարևոր բանը, որ Ադրբեջանում արդեն բաժանում են ID քարտեր, որտեղ հստակ նշվում է Ադրբեջանի քաղաքացիների անուն, ազգանունը եւ տակը բնակության վայրը, դուրս է գալի, որ սա մի հատ հրեշավոր, մի այլանդակ մի ծրագիր է, որ Ադրբեջանը փորձում է այդ ծրագիրը, այսպես ասած, գլորի բրդի առաջ տանի։ Եւ այս ահավոր եւ սարսափելի պատկերի մեջ այս խեղկատակները ուրախանում են, որ մի քանի վագոն ցորեն են ստացել։ Այն պարագայում, որ մոռացել են, որ 2 տարի առաջ, 3 տարի առաջ Արցախը ապահովում էր Հայաստանի Հանրապետության ցորենի 25%-ը։ 100 միլիոն դոլարի ամեն տարի ցորեն էր բերում բանը։ Արցախից, ցորեն էր ստանում Արցախից։ Ու տարին տարվա վրա, տարին տարվա վրա ավելանում էր այդ ցանքսատարածությունների քանակը։ Այսինքն հնարավորություն կար։